Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյանը նախորդ հարցպատասխանի ժամանակ խորհրդարանում ըստեղության հայտարարեց, որ նախորդ տարի նոյեմբերի 9-ից հետո զորքերին եւ կամավորական խմբերին, հա, ետքաշման հրամանը ինքն է տվել, իր հրամանի հիման վրա պաշտպանության նախարարը առաջնորդվել է, դրանից հետո արդեն ընդդիմադիրները խոսում էին, որ սա հանցագործության մասին հաղորդում է, գլխավոր դատախազը պետք է անդրադառնա, որովհետեւ վարչապետը իրավունք չուներ նման հրաման բանավոր հրամանի հիման վրա զորքերը ետքաշվեին, հատկապես որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գիտենք, որ ամրագրված էր, որ պետք է մնան զորքեր այնտեղ, որտեղ որ այդ պահին կան։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Կմեկնաբանեմ այնպես, ինչպես վարչապետն է մեկնաբանել, ավելացնելու բան չունեմ։ Իսկ հանցագործությունների մասին հայտարարողները կարող են համապատասխանատուներ դիմել եւ ստանալ իրենց պատասխանները, այդու նաեւ դուք։ Ան հարցնյան անկախության տոնակատարության ֆինանսավորողի անունը այդպես էլ հանրությունը չիմացավ, ժողովուրդը, որին դուք համարում էիք բարձրագույն իշխանություն, տեղեկություն չունի գումարը տվողի մասին, հիմա ձեռվել է հնարավորություն ձեզ ուղիղ եթերում ասել, թե ով է այդ հովանավորը։ Ժողովուրդը մեծագույն հաճույք ստացավ այն միջոցառումից, որը տեղի ունեցավ, եւ կարծում եմ, այսքանով կարող ենք։ Իսկ գումարը ով է տվել, իմ հարցը գումարը տվողը։ Գումարների պահովել ձեզ պատասխանել են։ Դա մասնավոր միջոցներ են եղել եւ Հայաստանի Հանրապետության բյուջեից 0 դրամ է ծախսվել։ Կներեք, սրա հետ կապված, երբ որ մենք նշում ենք մասնավորի չենք բացահայտում, ով է փորձագետները այստեղ կոռուպցիոն ռիսկ են տեսնում, ասում են արդյոք դա հնարավոր չէ, ինչ որ մի գործարար է, որի համար հետո կառավարությունը ինչ որ շահեկան որոշումներ կամ օրենքներ կընդունի, լավ չէ լինի հիմա։ Domino Production-ը ձեզ պատասխանել է լրագրողներին այդ հարցին, անուններ չի տվել, որովհետև նա է հիմնականում ներգրավել այդ միջոցները եւ նա է որոշում, թե հրապարակել դրանք թե չէ։ Մենք մասնավոր միջոցներ չենք ներգրավել։ Պան Հարությունյան, ասացիք քննարկման ընթացքում Վարդանյանի հայտարարությանի պատասխան, ասացիք, որ եթե անուններ չհնչեցնի, համապատասխան իրավական ընթաց կտվի, մասնավորապես ինչի մասին է խոսքը։ Հա, ես որոշ ժամանակ կսպասեմ։ Պարոն Վարդանյանը հայտարարություններ արեց, փորձելով ցույց տալ որոշակի շրջանակների հետ կապերը եւ փորձելով ցույց տալ, թե ինչ-ինչ կոռուպցիոն միգուցե մեխանիզմներով այս միջոցառումներին գումարներ ներգրավել, եթե այդ մեխանիզմների մասին նա չխոսի, կգնա եւ համապատասխան տեղում պատասխան կտա։ Այսինքն դատական հայց կներկայացնի։ Չգիտեմ։ Ինքը ակնարկեց, թող բացահայտի այդ շրջանակները։ Այսինքն դատական հայց կներկայացնի։ Միանշանակ։ Շնորհակալություն։